Ողջույն ձեզ հարգելի հայրենակիցներ։ Միասնական տեղեկատվական կենտրոնը շարունակում է իր աշխատանքները Երևանից։ Իրավիճակը ռազմաճակատում շարունակում է մնալ լարված։ Երեք ողջ գիշեր եւ այսօր ամբողջ օրվա ընթացքում ռազմաճակատի տարբեր ուղղություններով մարտերը շարունակվել են։ Մարտերը եղել են բավականին ինտենսիվ։ Նախ հյուսիսում թշնամու զորքերը, հիմնականում փոքր մարտավարական խմբեր հրետանու կրակի աջակցությամբ փորձել են հարձակվել մեր դիրքերի ուղությամբ, սակայն կորուստներ կերելով հետ են շպրտվել։ Մարտունու ուղությամբ վաղ առավոտյան որոշակի հաջողություններից հետո մեր զորքերին հաջողվել է թշնամուն կանգնեցնել, հետ շպրտել ելման բնակցերը, կրել են զգալի կորուստներ։ Շուշիի մեջ, քաղաքի մեջ եւ շրջակա հարակից տարածքներում պարիսպների տակ, ճանապարհների վրա, որոնք տանում են դեպի Շուշի, մարտերը ողջ օրվա ընթացքում եղել են բավականին սաստիկ, այս պահին էլ որոշակի մարտեր ընթանում են, չնայած ինտենսիվությունը զգալորեն թուլացած է։ Սաստիկ է եղել այսօր նաև Բերձորի ուղությամբ։ Թշնամու ուժերը մի քանի անգամ փորձել են ճեղքել եւ դուրս գալ դեպի Բերձոր, հավանաբար փորձելով այդ ուղությամբ օգնության հասնել Շուշիում կռվող իրենց ստորաբաժանումներին, բայց կրելով զգալի կորուստներ հետ են շպրտվել, ավելին դիմել են փախուստի։ Համապատասխան կադրերը այսօր արդեն ցուցադրել ենք։ Այս պահին մարտերը ընթանում են, ընդհանուր իրավիճակը կարելի է համարել բավականին դրական, մեր զորքերին հաջողվում է թշնամու ուժերին թույլ չտալ որևէ ուղությամբ զարգացնել հաջողությունները, բայց մարտերը ընթացքի մեջ են։ Գիշերային ժամերին արդեն 3-4 օրն է, ըստ էության Շուշիի համար ճակատամարտը շարունակվում է։ Ես գիտեմ, որ ինձ հարց եք տալու, որ այսօր Ադրբեջանի նախագահ եւ ամբողջ ռազմաքաղաքական ղեկավարությունը հայտարարել է, չթվարկեմ թե ինչ, չնշեմ կոնկրետ, բայց այս պահին մարտերը շարունակվում են։